Garik can, ցավը տանեմ, ստեղ ոչ մի բան քո հետ կապված չի։ Ինչ ես ուզում մեզնից, գնա էլի։ Եթե դա ինչ չէր վերաբերում, ինչի ենց իմ անցնելու ժամանակ սկսեցի կովիդ ձեներ անել։ Ախպեր, ես երկրորդ անգամ եմ քեզ ասում։ Մենք ասում խոսում ծիծաղում էին, քո հետ կապ չունի, գնա։ Կռիվ ես ման գալիս։ Ինչ ես ուզում մեզնից։ Բրատան, ես չեմ սիրում կռիվ անել։ Բայց դուք նենց եք ձեզ պահում, որ ստիպում եք դիմել այդ քայլին։ Ես ձեզ պրոստը ասում եմ, որ սիրուն չի, երբ որ մարդը անցնում տենց բաներ են անում։ Դուք էլ ինեք իմ տեղը, հաստատ կմտածեք, որ ձեր վրա են ծիծաղում։ Գնա ախպերս, գնա ցավը տանը։ Ու։